Altaschen, Photovoltaik, Sirelin, Elkaner. Ողջունում եմ ձեզ եւ ուրախ եմ, որ մեծ խմբով ներկայացել եք։ Նայրի երգչախումբը հիմնադրել են Թալիթա եւ Արաքսի Քարնուզյանները սեպտեմբեր 2015 թվին Բեմ քաղաքում։ Հետագայում իրանց եղբայր Ֆիլիպը նաեւ միացել է մեզ։ Մենք սկսեցինք 12 երգիչ եւ երգչուհիներով, իսկ այսօր մեր թիվը հասել է 24-ի։ Այս 24 անդամներից միայն 4-ը հայ են, հայախոս են։ Քարնուզյանները ծագումով հայ են, իսկ մյուսները շվեցարիացի են, որոնք շատ հետաքրքրված են հայոց բանությամբ եւ երաժշտությամբ։ Այսօրվա օրը կներկայացնի Մանուշակ Քարնուզյանը եւ Յուրգ Շտայները իրենց գիրքը «Մեր արմատները, մեր կյանքը», մեր երգից հետո, եւ նախքան որ մենք սկսենք, Դենիզը դեր գերմաներեն լեզու կբացատրի այս ձեզ. Ծանրում եմ ձեզ հաճելի ժամանակ։